Խոսքը տրվում է Հայկ Մարտիրոսյանին։ Նախ պիտի հասկանանք, թե ինչ է կատարվում Հայաստանում եւ ինչ կարող է լինել սրա արդյունքում կամ այս ընթացքում։ Կատարվում է այն, որ 3 ամիս հետևողականորեն լռելուց հետո, վախկոտ կամակատարների պես պահելուց հետո, իրենց գլխավոր շտաբի մասնակից կամ անդամ գեներալները վերջապես հանդես եկան հրաժարականի պահանջը։ Ընդ որում դա արեցին բավական տարօրինակ ձևով, բայց ինչպես հասկանում եմ եւ ինչպես տեղյակ եմ, ամեն ինչ արել են այնպես, որպեսզի հեղաշրջման անգամ նմանություն չունենա։ Եվ այսինքն արդյունքը այդքան էլ կարևոր չի եղել, որքան ձևը եւ մեթոդը, որով անում են։ Արել են մի քանի պատճառներով, որովհետեւ առաջին հերթին Նիկոլ Փաշինյանը իր բնավորության համաձայն սկսեց մեղքը բարթել բոլորի վրա եւ հասավ հենց այն մարդկանց, ում գործակցությամբ եւ նաեւ ում մեղքով պարտվեց պատերազմը, եւ դա գլխավոր շտաբն է։ Եվ քանի որ հասավ իրենց եւ կան գործեր, այդ թվում ասում են գաղտնի քրեական գործեր հարուցված տարբեր գեներալների եւ զինվորականների նկատմամբ, նաեւ դա իրենց անհանգստացրեց եւ դա նաեւ հանդիսացավ կատալիստներից մեկը, որպեսզի արթնանան եւ փորձեն ճիշտ քայլ անել։ Երկրորդը ասում են կամ կան կարծիքներ, որ կարող է կապված լինել Իսկանդերների խնդրի հետ։ Ես մի քիչ այդտեղ կասկածում եմ, որովհետև այո, Իսկանդերների հարցը անչափ կարևոր է Ռուսաստանի համար, բայց սեփական 100%-անոց կատարածու կամակատարին զոհաբերելը նման հարցի համար կարծում եմ առաջին անհրաժեշտության խնդիր չէ Ռուսաստանի համար, բայց դա կարող է նույնպես դեր խաղացած լինել։ Եվ երրորդը կան տեղեկություններ, որ հայկական բանակի վերաձևման, վերակազմավորման մասին է խոսք գնացել, եւ այդտեղ արդեն որոշ գեներալներ որոշել են, որ դա այն կարմիր գիծն է, որից այն կողմ չեն կարող անցնել։ Հիմա այս ամեն ինչը օբյեկտիվորեն արձանագրելով եւ արձանագրելով, որ մեր գեներալների մեծագույն մասը նապաստակների պես են իրենց պահել թե պատերազմի ժամանակ եւ թե դրանից հետո 3-ից 4 ամիս, ընդ որում կատարել են սրա հրամանները անվերապահորեն, վիզը ծռած ենթարկվել են իրեն եւ դարձել են ըստ էության փաստացի հանցակիցներ, փաստ են արձանագրում կոնկրետ իրադրության եւ իրավիճակի հետ կապված։ Արված քայլը ճիշտ քայլ է եւ արված քայլը պետք է անվերապահորեն սատարել։ Դա չի նշանակում, որ գեներալները ներկայացնում են բանակը իրենց որակներով, մեր բանակը իրոք հրաշալի բանակ է, գեներալիտետը խայտարակ գեներալիտետ է, հիմա փորձում է գոնե փաստացի, եթե նայենք, իր արարքով իր վրայից այդ բիծը մաքրել։ Մոտիվները կարևոր չեն, եւ ես ինչի սա վերլուծեցի, որովհետեւ մենք հասկանանք, որ բազում վերլուծություններ կան դաշտում եւ փորձում են իհարկե իշխանական թևից ներկայացնել այս գործողությունը նեգատիվ, բայց պիտի հասկանանք, որ ինչ էլ արած լինեն, իրավիճակային այս պահին իրենց այդ գործողությունը խիստ դրական գործողություն է։ Այո։ Եվ մեզ մոտիվները, պատճառները ամենևին կարևոր չեն, ինչպես ասեց երեք իմ ընկերներից մեկը մասնազրույցում, կեցե այն կատուն, որը կերավ մկանը, որովհետև սոված էր։ Այո։ Հիմա մեզ համար կարևոր չի սոված էր դրա համար կերավ, թե սոված էր, որովհետև ուզում էր մեզ օգնել։ Կարևորը որ մկանը կերավ, որը քանդում էր մեր տունը։ Հիմա այստեղ այդպիսի խնդիր է լուծվում եւ անվերապահ աջակցություն բանակին եղել է, կա եւ միշտ պիտի լինի, գլխավոր շտաբին անվերապահ աջակցություն ենք հայտնում հիմա ժամանակային այս կտրվածքում, այս գործում։ Հիմա երկրորդ կետը, ինչ կարող է տեղի ունենալ եւ ինչ է տեղի ունենում։ Ինձ հայտնի է, որ հայտարարությունը գլխավոր շտաբի անդամ գեներալները շատ երկար մտածելով են գրել։ Իհարկե քաղաքականապես բավական անգրագետ է արվել, որովհետեւ Ջաբրայիլը եւ Կուբաթուն հանձնած խայտարակ կերպով հանձնած եւ դրա համար ազգային հերոսի կոչում ստացած Տիրան Խաչատրյանի առիթն են նշել որպես առիթ, որը քաղաքականապես բացարձակ տգիտություն է իհարկե, բայց նաեւ մեծ ուշադրություն են դարձրել եւ իրավաբանների հետ նույնպես են խորհրդակցել, որպեսզի ձևակերպումների արդյունքում, եթե հանկարծ իրենք տապալեն իրենց գործը, չմեղադրվեն գոնե դատական առումով, իրավական առումով հեղաշրջման մեջ։ Այստեղ արդեն բավական թույլատնող հանգամանք կա, որովհետև եթե մարդիկ մտածում են, թե հետագայում ինչ կարող է լինել, եթե իրենք պարտվեն, ուրեմն այդտեղ պարտության շանսերը փոքր չեն։ Երկրորդը բավական անգրագետ է արվում ամեն ինչ, էլի հայկական մոլուցքով ամեն ինչի տառին եւ ոգուն համապատասխան մնալու,
վախվորած ձևով հայտարարությունը տարածեցին եւ նստած են պաշտպանության նախարարությունում։ Ոչ մի շարժ չկա, ոչինչ չեն անում, գոնե երեկոյի դրությամբ եւ սպասում են, որ գերագույն գլխավոր գիտեք ինչը հրաժարական կտա։ Նաեւ փորձում են իրենք ճնշել կառավարության անդամներին, կառավարության անդամներն էլ խոսում են Մոսկվա, որպեսզի ճնշեն գլխավոր շտաբին։ Եվ այսպեսի հիմար վիճակ է ստեղծվել, որովհետև մեր գեներալները ոչ միայն ռազմական առումով են անգրագետ, այլև քաղաքական առումով են մեծապես անգրագետ, թեև ճիշտ բան են անում։ Ինչ կարող է լինել 24 ժամվա ընթացքում մաքսիմում, կարծում եմ շատ բան կհստականա, եթե չասենք ամեն ինչ, որովհետև ժամանակը գնում է եւ եթե այսպես գնա, երեք տեսանք, որ Գերագույն գլխավորը օգտագործեց Էրդողանի հնարքը, որը Էրդողանինը չէ, իրենից առաջ բոլոր խելացի քաղաքական գործիչներն են օգտագործել, սա իհարկե խելացի չի ամենևին, բայց քայլը խելացի էր, փորձեց հանել իր զանգվածին փողոց եւ դրանով ցույց տալ, որ սատարում ունի։ Մյուս կողմից զինված ուժերի пассիվության պայմաններում, որոնք վախենում եւ սարսափում են ռազմական հեղաշրջման մեջ մեղադրվելուց, թեև իրենց արածը ռազմական հեղաշրջում չի ոչ մի բնորոշմամբ, դա ուղղակի եթե Հայաստանի գոյություն չունեցող անվավեր եւ ապօրինի սահմանադրությամբ եւ օրենքներով նայենք, ապա դա ընդհանրապես վարչական խախտում է կամ միգուցե ինչ որ միտեղ նաեւ քրեական դարձնել, բայց ամեն դեպքում դա հեղաշրջման չի ձգում։ Բայց հայտնի է նաեւ, որ Գերագույն գլխավորը հայտարարեց, որ ինքը դա դիտարկում է որպես ռազմական հեղաշրջման փորձ, որը նշանակում է, որ եթե գլխավոր շտաբը տապալվեց իր այս գործողության մեջ, արժանանալու է լավագույն դեպքում Ռուսաստանի հայտնի պուչիստների ճակատագրին, վատագույն դեպքում ավելի վատ ճակատագրի։ Եվ այդ դեպքում արդեն ոչ միայն Թուրքիայի գործակալը, այլ նաև միջազգային հանրությունը կսկսի իրենց մեղադրել արդեն ռազմական հեղաշրջման փորձի մեջ, եթե իրենք տապալեն դա։ Եթե չտապալեն, կողջունվեն։ Եվ մենք տեսնում ենք նաև, որ ամերիկյան պետդեպի հայտարարությունը անում է մի բան, որ ամերիկյան քաղաքականության ստանդարտների մեջ է, այսինքն պարտավոր են ասել, որ ռազմական թևը չպետք է խառնվի քաղաքականությունը եւ դա անում է պետդեպը խոսնակի միջոցով, բարձր մակարդակով, բայց ամենևին չի դատապարտում կատարվողը, դատապարտելու մասին մեկ բառ անգամ չկա եւ դա չի կոչում հեղաշրջման փորձ։ Դա անում են, օրինակ 3 Al Jazeera-ն կոչեց հեղաշրջման փորձ եւ հարցազրույց վերցրեց Գերագույնի Թուրքիայի ներկայացուցչի նախկին խորհրդականից Արսեն Խառատյանից եւ պատկերի վերևում գրված էր coup attempt, այսինքն հեղաշրջման փորձ Հայաստանում։ Իսկ գիտենք, որ Կաթարը եւ Թուրքիան բավական ջերմ հարաբերություններ ունեն քաղաքական առումով։ Այսինքն սա թուրքական տեսակետն է ըստ էության, որը արտացոլում է նաև բնականաբար Նիկոլը։ Ինչ կարող է լինել, եթե բանակի ղեկավարությունը իրեն պահեց այնպես, ինչպես հիմա է պահում, այսինքն նույն նապաստակային վախվորածության մթնոլորտում, քաղաքական հայտարարությամբ եւ իրենց վրա սկսվեն ճնշումներ, ապա իրենք կտապալվեն։ Իրենց տապալվելուց հետո կսկսեն լրջագույն ռեպրեսիաներ եւ Հայաստանը կվերածվի այնպիսի բռնատիրության, ինչպիսին չի եղել ոչ Քոչարյանի օրոք անգամ եւ ոչ Սերժ Սարգսյանի օրոք։ Կլինի մի բան, որը մենք չենք էլ պատկերացնում, թե ինչպես կլինի, որովհետեւ տեսանք, որ երբ սոցիոպատները հայտարարում են, որ վերջ Թավիշին, դա արդեն նշանակում է, որ հիմա արդեն սկսելու եմ անել այն ամբողջ խելագարությունները, որոնց մասին ես երազել եմ եւ որոնց ես ընդունակ եմ։ Ինչ պիտի անի ժողովուրդը։ Առաջին հերթին մենք չպիտի մտածենք, որ ընտրությունը այն է, ինչ մեզ 3 տարի արդեն առաջարկել է Գերագույն գլխավորը, կամ նախկիններ, կամ ինքը։ Եվ հետևաբար մի հսկայական նախիր մշտապես ընտրում է իրեն, որովհետև համարում է, որ նախկինները ավելի վատն էին, քան ինքը։ Եվ ես անակնկալում եմ այդ մարդկանց համար, կամ թե մարդ չեմ կարող, չգիտեմ ինչպես բնորոշեմ, որոնք այդպիսի հարթությունում են նայում, որովհետև նախկիններ չկան, ներկաներն էլ են նախկիններ, ներկաները նախկինների քառակուսին են, շատ ավելի բարձր, այսպես աստիճանն են, շատ ավելի վատ տեսակն են, եւ երբևէ նախկիններին ոչինչ չեն արել, որպեսզի վախեցնեն նախկիններով եւ այդ կեղծ ընտրությունը առաջարկեն։ Եվ նաեւ ներկաները նախկիններին գերազանցել են ամեն ինչով։
Նախկինները ընդունակ էին դավաճանության եւ տեսնում ենք, որ Սերժ Սարգսյանը հպարտորեն հայտարարում է, որ ինքը պատրաստ էր առանց պատերազմի հանձնել եւ դա համարում է լավ բան, այսինքն ինքը դավաճանությունը նորմալացնում է, փոխանակ պատրաստվեր ընդհանրապես պատերազմի, պատրաստվեր երկիրը պատրաստելու։ Այդ Տեր-Պետրոսյանի ներդրած թեզը, որ դու հաղթում ես, հետո պարտվածին խնդրում ես, որ քո հաղթանակը ճանաչի, դրա համար իրեն կաշառում ես, այդ հիմարագույն ապուշագույն բանը, որ չկա համաշխարհային քաղաքականության եւ պատմության մեջ որպես նախադեպ, մտցրել են մեր մոտ եւ մենք սկսել ենք դրան հավատալ եւ հիմա երրորդ նախագահը իր դավաճանական ապուշությամբ այդ թեզը ավելի է նորմալացնում եւ այս մի դավաճան ապուշին սկսում է մեղադրել տարբեր բաների մեջ։ Հիմա ընտրությունը նախկինների եւ ներկաների, որոնք նույնպես նախկին են, միջև չի եւ կապ չունի թե ովքեր են վրա ներխփում Երևանի փողոցներում կամ ովքեր են կոչեր անում մարդկանց փողոց դուրս գալու։ Իրականում իմ կարծիքով նախկինները իրենց ակտիվությամբ, իրենց օդիոս կերպարների առաջին պլան մղելով մեծ ծառայություն են մատուցում սրան, որովհետեւ նախիրը նաեւ այն մարդիկ, ովքեր շատ չեն հասկանում քաղաքականությունից, նաեւ այդ զանգվածը սկսում են վախենալ եւ ասում են դե չէ որ նախկինները չգան, մենք դուրս չեն գա եւ այլն եւ այլն։ Հարցնում են ով գա ազգային ժողովրդավարական ուժերը, նրանք, որոնք մշտապես Ես շատ հարգում եմ ազգային ժողովրդավարական ուժերին, բայց մենք պայմանավորվել ենք, որ այստեղ քաղաքական կուսակցություն, այստեղ կան 10 տարբեր կուսակցությունների մեջ կապ չունի։ Քաղաքական ուժ, ոչ մեկի անունը չենք տալիս։ Ոչավրան լարողներուն, ես վրան լարողներու հետ եմ։ Մեր օրակարգը մեկն է, Դավաճան Նիկոլը պետքա գնա բան։ Այո, Եվ մենք աջակցում ենք։ կպավեն խոսի։ Հայը, հայը, շատ եղավ խոսեցավ։ Կպավեն խոսիս, կպավեն խոսիս, կպավեն խոսիս, կպավեն խոսիս։ Որոնք են դա է։ Չէ, կպավեն խոսիս։ Bravo, bravo, bravo. Իհարկե Նիկոլական եւ լիբերաստ միդիան, ամերիկյան, համաշխարհային լիբերաստ միդիան փորձում է ներկայացնել, որ Հայաստանում կատարվողը հեղաշրջում է, բայց այդպիսի բան չկա։ Կա թուրքամետների իշխանություն եւ կա հայ ժողովուրդ, հայ ազգ, որը ուզում է հեռացնել թուրքամետների իշխանությանը։ Չկա հեղաշրջում անել են թուրքերը իրաց դրատաների միջոցով եւ այսօր